Երկու հարց միացնեմ իրար։ Արդյոք օրակարգում ներառված է Սյունիքով տարածքի ճանապարհ դրամադրելը, կարող է արդյոք այն շահավետ լինել Հայաստանի համար, օրինակ մաքսային վճարների ներգրավմամբ, եւ երկրորդը, որոնք են Հայաստանի կարմիր գծերը եւ ինչ սիճումների ենք մենք պատրաստ խաղաղության համար, հաշվի առնելով այն, որ Ադրբեջանը նորանոր պահանջներ է ներկայացնում։ Հետաքրքիր է, որ այդ հարցը տվեցիք այն ժամանակ, երբ որ ես անդրադարձա խաղաղության խաչմերուկին։ Տեսեք, այստեղ չգիտեմ կերևա թե չէ, բայց հարավում դուք տեսնում եք, այսինքն դուք տեսնում եք, որ խաղաղության խաչմերուկ նախագծի իմաստը Հայաստանի միջով անցնող բոլոր հնարավոր ճանապարհները բացելու մեր պատրաստակամության մասին է։ Սա առաջինը։ Սյունիքով, Տավուշով, Գեղարքունիքով, Շիրակով, Վայոց ձորով, մենք բոլոր հնարավոր տեղերով մեր ճանապարհները պատրաստ ենք տրամադրել, ինչ սկզբունքներով։ Այստեղ գրված է մեր պատկերացրար սկզբունքները, որ ճանապարհները, եթե մի նախադասությամբ ասեմ, պետք է գործեն առանց շրջանցելու կամ առանց վնասելու կամ առանց ստորադասելու Հայաստանի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, իրավազորությունը։ Այսինքն, ինչպես օրինակ աշխարհի բոլոր երկրներում ճանապարհները, տեսեք, վերջին շրջանի մեր խոսույթին, երբ որ մենք խոսում ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացման մասին, Ադրբեջանի արձագանքն այն էր, որ շատ լավ, Հայաստանը չի ուզում մենք Իրանի տարածքով կիրականացնենք այդ նախագծերը։ Նախ ես ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել պաշտոնապես, որ Հայաստանը պատրաստ է եւ ուզում է, եւ Հայաստանը պատրաստ է նույն պայմաններով, ինչ Իրան Իսլամական Հանրապետությունն է անցում տալիս Ադրբեջանին, ճշգրիտ նույն պայմաններով այդ նույն անցումը ապահովել։ Ավելին, մենք չենք բացառում նաեւ որոշակի պարզեցումներ ընթացակարգերի եւ ընկալում ենք դա երկկողմանիության տրամադրության մեջ։ Այսինքն մեր խնդիրը այն չի, ամենի, որովհետև գիտեք, դա էլ կա։ Որովհետև մեր սոցիալական ցանցերում եւ քաղաքական շրջանակներում նաեւ այսպես քննարկումներ կան, ասում են, այ եթե այդ ճանապարհը բացվի, դա կլինի հերթական դավաճանությունը եւ այլն եւ այդպես շառնակ։ Ժորդ, ես չեմ հասկանում, այսինքն մենք պետք է ասենք, մենք ցույլ չենք տալիս մեր տարածքով Ադրբեջանի արևելյան մասից կամ հիմնական մասից մեր տարածքով ցույլ չենք տալիս գնան Նախճևան եւ Նախճևանից ցույլ չենք տալիս գնան Ադրբեջան։ Սա ի՞նչ տրամաբանություն է։ Ինչի՞ պիտի դա ասենք օրինակ։ Ինչ խնդիր լուծելու համար։ Ընդհակառակը ես կարծում եմ, որ մենք պետք է ասենք, մենք այդ պատրաստ ենք եւ մեր ասացի մեջ ոչ մի կեղծավորություն չկա եւ մենք թափանցիկ ասում ենք, որ հա էլի որ շատ բան չանենք, Ադրբեջանն ասում է, լավ, դուք չեք ուզում Իրանով ենք գնում, մենք դեմ չենք, որ Իրանով գնան, իհարկե, դա Իրանի եւ Ադրբեջանի հարաբերությունների խնդիրն է, բայց էլի վերահաստատում են։ Այն նույն պայմաններով, ինչ Իրանի Իսլամական Հանրապետությունն այն անցումը տրամադրում, նույն պայմաններով նաեւ մենք ենք պատրաստ անել։ Ավելին, երկկողմանի տրամաբանության մեջ մենք պատրաստ ենք նաեւ գնալ որոշակի պարզեցումների։ Շնորհակալ եմ։ Հաջորդը, հիմա աշխարհակարգի հաստատման պատերազմ է։ Հայաստանը այս փուլում պետք է սպասի դրա արդյունքներին, թե արդեն հիմա ակտիվ քաղաքականություն իրականացնի։ Մենք, ինչպես սահիկներից մեկում նշված էր, մենք որդեգրել ենք այս սահիկներ հավասարակշռման եւ հավասարակշռված արտաքին քաղաքականություն։ Եվ սա մեր ռազմավարական պատկերացումն է երկարաժամկետ, կարճաժամկետ, միջնաժամկետ։